Gülbenkian փողոցում ենք։ Արտակին գովազդը ապամոնտաժվում է չափորոշիչներին չհամապատասխանելու պատճառով։ Բազմիցս տնտեսվարողներին տեղեկացրել ենք արտակին գովազդերը նոր չափորոշիչներին համապատասխանեցնելու անհրաժեշտության վերաբերյալ, որը չիրականացնելու պարագայում տնտեսվարողների կողմից իրականացվում է համայնքի կողմից, ապամոնտաժվում են առանց համապատասխան թույլտվության տեղադրված գովազդային վահանակները։ Տնտեսվարողի հետ խոսել չստացվեց, տեղատնից ասացին զբաղված է, չի կարող խոսել։ Ապամոնտաժման հերթը նույն փողոցում գտնվող սրճարանի վրա փակցված արտաքին գովազդինն էր։ Սրճարանից ասացին օրենք է, օրենքին ենթարկվում ենք։ Ապամոնտաժվող մյուս արտաքին գովազդը մեկ այլ տեղադան վրա էր։ Արաբկիր վարչական շրջանից տեղեկացրին, ապամոնտաժումներ իրականացրել են Վաղարշյան, Փափազյան, Կիևյան, Քոչար, Մամիկոնյանց փողոցներում, Կոմիտաս պողոտայում։ Ասացին, հերթականությամբ ապամոնտաժման աշխատանքները մյուս փողոցներում էլ կիրականացնեն։ 2023-ի ապրիլին Երևանում արտաքին գովազդ տեղադրելու վերաբերյալ հստակ չափորոշիչներ մշակվեցին։ Որոշումը կատարելու համար մինչև այժմ ապամոնտաժվել է խանութների ու շենքերի վրա փակցված մոտ 20,000 գովազդ։ Քաղաքապետարանից տեղեկացնում են, շատ են դեպքերը, երբ տնտեսվարողը տեղադրում է արտաքին գովազդ, որը համապատասխանում է չափորոշիչներին, սակայն չունի վարչական շրջանի ղեկավարի թույլտվությունը, ինչի պատճառով այն անօրինական է համարվում։ Չափորոշիչները ուժի մեջ մտնելուց հետո այն գովազդի, արտաքին գովազդի գովազդները, որոնք արդեն իսկ ունեցել էին նախկինում թույլտվություններ, իրենց ժամանակ ատրվել մինչև 23 թվականի ավարտ, որպեսզի ապամոնտաժեն գովազդները, դիմեն նոր չափորոշիչներին համապատասխան արտաքին գովազդի տեղադրման թույլտվություններ ստանան և արդեն իսկ տեղադրեն նոր արտաքին գովազդները։ Երևանում արտաքին գովազդի տեղադրման չափորոշիչների ուղեցույց կա հրապարակված։ Օրինակ վազող տողով գովազդի տեղադրում չի թույլատրվում։ Յուրաքանչյուր շենքից կամ գովազդի միջոցի կամ գովազդի տեղադրման տեղադիրից կախված ունենք առանձին չափորոշիչներ, հա։ Հիմնական կիրառվող, հա, արտաքին գովազդի այդ լուծումները, որ ավելի շատ պրակտիկայում կիրառվող են, դա շենքերի պատերին տեղադրվող ծավալային տարերով գովազդներն են։ Այդտեղ հստակ չափորոշիչ ունենք, որ 1 տողի պարագայում մինչև 4 մետր բարձրության դեպքում գովազդի տեղադիրի, 1 տողի պարագայում պետք է լինի տարի բարձրությունը ոչ ավել քան 30 սանտիմետր, 2 տողի պարագայում 2 տողի հաշվարկված բարձրությունը ոչ ավել քան 50 սանտիմետր։ Այս ընթացքում ապամոնտաժվել են նաև 530-ից ավելի գովազդային մեծ վահանակներ։ Լիանա Խաչատուրյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։